Շարունակենք մեր ծրագիրը տաղավարի այս հատվածում, այսինքն մեր գեղեցիկ հյուրասենյակում ողջունենք մեր հյուրերին եւ տաղանդավոր մարտիկ են եկել, խոսել ենք բավականին տաքսի աշխատանքների մասին, ես էլի բարի նախանձով կլծվեմ, որովհետեւ ամեն անգամ նրանք երբ որ հեռանում են մեր տաղավարից, ես մտածում լավ, հիմա ինչ անեմ, որ ինձ նարին են նկատի։ Ինչ անեմ, որ նկատի։ Նկատում ես։ Ինովատիվի են նայում արաբոթյան։ Շատ լավն է։ Բարի լույս եւ այսպես Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամը մայիսի 19-ից 28-ը Արցախում կազմակերպում է մշակութային մեծ փառատոն Արցախն ապրում է խորագրով։ Մշակութային փառատոնը կազմակերպում է Արցախի Հանրապետության պետնախարար Արտակ Բեկլարյանի բարձր հովանավորությամբ։ Եվ այսպես մեր հյուրերն են Genesis Armenia-ի PR պատասխանատու Աննա Սարգսյանը, բարի լույս։ Բարի լույս։ Համազգային թատրոնի գեղարվեստական ղեկավար Նարինե Գրիգորյանը, բարի լույս։ Բարի լույս։ Եվ համազգային թատրոնի դերասան Վարշան Գևորգյանը, բարի լույս։ Բարի։ Ոնց եք։ Ինչպես եք։ Լավ, նավը կանգնած է դրսում, հա, ամեն ինչ նորմալ հասել եք դուք։ Հա, հա, անձրևների հետ կապված։ Խոսենք այս կարևոր նախաձեռնության մասին, որովհետև սա իսկապես շատ կարևոր է եւ լավ է, որ մասնակցում են այնպիսի մարդիկ, ովքեր խոսենք։ Ընդհանուր ներկայացնեմ, թե ինչպես ստեղծվեց գաղափարը, որ պիտի փառատոնը կազմակերպվի։ Genesis Armenia-ի հոգաբարձուների խորհրդի նախագահը Սամվել Վարդանյանը տիկնոջ Աննա Դադասյանի հետ վերջերս ներկա էր գտնվել համազգային թատրոնում 44 աստիճանի վրա ներկայացմանը ու տպավորվել էին այնքան, որ կարծում են ներկայացումն այնքան կարևոր է եւ այնպիսի կարևոր մեսիջներ է իր մեջ պարունակում, որ դա պարտադիր պետք է հնչի եւ ներկայացվի նաեւ Արցախում տարբեր շրջաններում։ Ու քանի որ մենք արդեն Genesis Armenia-ն նախատեսում էր մեծ փառատոն Արցախում, որոշեցինք, որ սա հենց կներառվի փառատոնի շրջանակներում եւ տասնօրյա մեծ փառատոն, որի ընթացքում Մարտունի, Մարտակերտ, Ստեփանակերտ քաղաքներում, Աղավնո եւ Ճարտար համայնքներում համազգային դերասանները կներկայացնեն 44 աստիճանի վրա թատրոնը, կլինեն նաեւ Ստեփանակերտում երկու այլ ներկայացումներ դրա մասին կպատմեն։ Այո, եւ ինձ հետ ինչպես ստացվեց համագործակցությունը ձեր, այդ մասին էլ խոսենք մի փոքր։ Անկեղծ ասած, մենք վաղուց էինք ուզում մեկնել Արցախ, անընդհատ ես դրա մասին բարձրաձայնում էի եւ ամեն անգամ մեկ կորոնավիրուսով պատճառով թող չտվեցին գնալ եւ այդպես շարունակ։ Եվ երբ մի բան շատ ուզում ես, հայտնվում են մարդիկ, ովքեր դա ստեղծում են քեզ համար, կարելի ասել, եւ ընտրվեց 44 աստիճանի վրա ներկայացումը, Վարշա Տաթևիկը եւ Կարենը հիացրեցին։ Հիանալի ներկայացում, ովքեր չեն դիտել, շտապեք։ Եվ անկեղծ ասած, մենք էլ գիտեք, թե պատերազմից հետ անմիջապես հետո գնացել ենք Ամանորյա ներկայացումներ խաղալու մանուկների համար, եւ այնտեղ արդեն այդ ժամանակ մոտ 5000 երեխա կար, որոնց համար խաղացինք։ Ու հիմա էլ մտածեցինք, որ անպայման պիտի մանկական ներկայացումներ առենք, մենք էլ ունենք նոր բեմադրություն, գծավորը Մերի Մարկարյանը արել, շատ գեղեցիկ բեմադրություն է, եւ որոշեցինք 44-ին կցել նաեւ մանկական ներկայացում, եւ մեզ չմերժեցին, որովհետեւ նաեւ շատ-շատ երեխաներ կան, որոնք պիտի լավ մանկություն ապրեն, որոնք պիտի իմանան, որ հեքիաթը շարունակվում է, եւ դրա պատասխանատուն մենք ենք, կարծում եմ։ Կա նաեւ այդ մանկական ներկայացումը, եւ ուզեցինք նաեւ Հովհաննես Թումանյան տանել, Լորեցի Սաքոն ընտրվեց արդեն Ստեփանակերտում խաղալու համար, որովհետեւ Ստեփանակերտում 44 աստիճանի վրա մի քանի անգամ խաղացվել էր, ուղղակի որպես մի նոր թարմություն վերջին մեր ներկայացումներից գցեցինք նաեւ այդ ներկայացումը, կրկին չմերժվեց փառատոնի կողմից, այնպես որ մենք մի փոքր այդպես մեծ ծրագրով գնում ենք այդ փառատոնին։ Մի փոքր։ Համեստեր ասա։ Համեստեր։ Շատ լավ, 44 աստիճանի վրա սա մի ներկայացում է, որը այսպես չես կարող ուղղակի ներկայացումից հետո ուղղակի դալիճից դուրս գալ, հա, առանց ոչ մի բան հավաքելով կոներսում, եւ գնում եք մի վայր, որը վերջին շրջանում ցնցվեց։ Արդեն ասացիք, որ այնտեղ արդեն խաղացել եք, ինձ հետաքրքիր է ինչպիսին է սպասելիքները եւ ինչպիսին է արձագանքը, որովհետեւ դե գիտենք ներկայացման կարևորագույն արձագանքի մասին լավ կլինի խոսենք, երբ վերադառնանք։ Կարծում եմ, որ հետաքրքիր ու լավ արձագանք կլինի 44 աստիճանի վրա ներկայացումը, շատ յուրահատուկ, հետաքրքիր եւ նշանակալի ներկայացում է իր բովանդակությամբ ու մտքով, եւ այո, ինչպես նշեցիր, որ դու նայել ես, այնքան տարիքով ներկայացումը, որ կարելի ասել սերունդներ են։ Այո։ Տեսել։ Ես հիշում եմ, երբ 15 տարվա ներկայացումը ինչ։
Eu Արցախում են այո բազմիցս խաղացել ենք մի քանի անգամ, մի քանի տեղ, բայց շատ կարևոր է դրանով չի պակասում այս այցի կարևորությունը, որովհետև այո սերունդներ կան, որոնք դեռ չեն տեսել եւ իր նշանակությամբ այդ ներկայացումը իր ասելիքով կարծում շատ համահունչ է հատկապես այսօր. Այո. Խոսենք նաև այն ֆիլմի մասին, որը առաջին անգամ է ցուցադրվելու եւ նաեւ ֆիլմից հետո ֆիլմ քննարկում է լինելու։ Որ ֆիլմն է, ինչ է մի փոքր ավելի մանրամասն։ Փառատոնի շրջանակում լինելու է նաեւ Դավիթ Սահակյանցի Օլիմպիկոսը ֆիլմի ցուցադրությունը Ստեփանակերտում առաջին անգամ, որին կհաջորդի քննարկում ֆիլմի վերաբերյալ մշակութային գործիչների եւ հանդիսատեսի հետ։ Մոնոներկայացմամբ հանդես կգա նաև Արա Գևորքյանը, նաև 4 օր շարունակ Արցախի տարբեր շրջաններում Արցախի վերջին պատերազմի մասնակից Պարուսույց Միհրան Կոստանյանը ազգագրական պարի բաց դասեր կանցկացնի, եւ ամբողջ փառատոնը կփակենք մայիսի 28-ին մեծ ռազմահայրենասիրական երգերի համերգային ծրագրով, իդեպ Արցախում առաջին անգամ, եւ ամբողջ փառատոնը շատ կարեւոր է, որ իրականացվում է, կազմակերպվում է Արցախի պետնախարար Արտակ Բեկլարյանի բարձր հովանավորությամբ։ Այսինքն Արցախին կարծես այդպես նոր շունչ ենք տալիս։ Նպատակը հենց դա է, հետ պատերազմական Արցախում ակտիվացնել մշակութային կյանքը։ Անկեղծ ասած, Արցախն էլ մեզ է շունչ տալիս, այնպես որ փոխադարձ իրարով իրար ուշ տալու մի հնարավորություն է սա։ Ես ես բոլոր ինֆորմացիաները այդքան չգիտեի, ես գիտեի, որ ինձ հրավիրում են խաղալու Արցախում, մեծ սիրով համաձայնվեցին շունչ առնելու, հա, եւ ինձ համար էլ սա միջի նորություն է եւ շատ հաճելի նորություն է, որ այդքան այլ տեսակ միջոցառումներ նաեւ կազմակերպելու։ Էլի բան կա։ Հանդիպում քննարկումները ոչ միայն ֆիլմից հետո են կազմակերպվելու, այլև դերասանների հետ բոլոր շրջաններում, որտեղ խաղալու են։ Այսինքն յուրաքանչյուր ներկայացումից հետո հանդիսատեսի հետ հնարավորություն կա շփվելու հետադարձ կա։ Մանկական ներկայացումը կխաղանք, հետո կհանդիպեն դերասանները հանդիսատեսի հետ, իսկ երեկոյան 44 աստիճանի։ Այսինքն նախատեսված է սկզբում մանկական առավոտյան, ապա երեկոյան ընթացքում հանդիպումը, մինչև մյուս բեմը դրվի։ Բավականին զբաղված եք լինելու այնտեղ ու հետաքրքիր։ Անկեղծ ասած, բավականին կարոտել ենք։ Որովհետև այդպես ճարտարու Մարտակերտու Մարտունիում իսկապես կարծում եմ եւ իրենք մեր կարիք ունեն եւ մենք իրենց։ Շատ լավ, իսկ հանդիսատեսի աչքերում ի՞նչն է փոխվել։ Հաստատ ինչ-որ բան փոխվել է, որովհետև ցնցումից հետո այս վերջին համոզված եմ, որ արդեն ուրիշ ձև ենք նայում յուրաքանչյուր։ Ես հիշում եմ, որ պատերազմից անմիջապես հետո գնացինք մանկական ներկայացումները խաղալու, երեխաներ կային, որ չէին խոսացել այդ ամբողջ ընթացքում, ասում էր չէր ժպտացել երեխաս, ու ծնողը լացում էր, որ երեխան ժպտում է նստած ներկայացմանը, և այդ հակասական զգացողությունները, որ մենք ապրեցինք, և ես այդ ժամանակ իսկապես երևի այդքան իմաստավորված երբեք չեմ զգացել իմ մասնագիտությունը, քան հենց այդ ժամանակ, երբ այնտեղ էինք։ Եվ մենք գիտեք ներկայացում ունենք, որ կոչվում է հաղթանակի գենեզիս, որտեղ Վարշամը, ես եւ Արմանը պատմում ենք մեր մանկությունը, պատերազմական մանկությունը, եւ երևի նաեւ հենց այդ հուշերով, որ այդ երեխաները այդքան հուշեր չունենան, մանկական մանկություն կոտրված հուշ չլինի, դրանով էլ է պայմանավորված մեր այսօրվա միսիան, որ իրենք զգոն, ո՜յ, ես դերասաներ եկել են, ուրախանան, որոնք ստացույցով են տեսել, հա, իսկ իրենք իրենց կողքին են։ Պատկերացրեք, սովորաբար դերասանը հայտնում է այն ժամանակ, երբ ուրախություն ես ուզում, չէ, և երբ դերասանը կա, նշանակում է ամեն ինչ ուրախ է խաղալու, երեխայի աչքերով եմ ասում իհարկե։ Աննա, խոսենք նաև այլ մշակութային իրադարձությունների մասին, ինչ է սպասվում, ինչ է առհասարակ լինելու մոտ ապագայում, որը կարծում եք, որ եթերով պիտի այդ ամենը ասվի։ Արցախն ապրում է փառատոնը, Genesis Armenia-ի մշակույթի ոլորտում ամենամեծ ծրագրերից մեկն է։ Արցախը Genesis Armenia-ի առաջնահերթությունն է, եւ մեր 90 եւ ավելի տոկոս ծրագրերը իրականացվում են հենց Արցախում, կրթականից մինչեւ առողջապահական, գյուղատնտեսական, սոցիալական։ Շարունակելու ենք այդ ծրագրեր, որոնց մասին մենք
ընթացքում մեր հետևորդներին կպատմենք, նաև այս փառատոնի մասին կարևոր է ասեմ նաև, որ Ստեփանակերտում ցուցադրվող երկու ներկայացումների տոմսերը սիմվոլիկ գումարով վաճառվելու են, որոնց ամբողջ հասույթը պետք է փոխանցվի Ստեփանակերտ տեղափոխված Շուշիի մանկապատանեկան դպրոցին։ Տեղում կգործի նաև QR կոդ, ցանկացողները կկարողանան դրա միջոցով ավելի շատ գումար հանգանակել, որը ամբողջությամբ կփոխանցվի դպրոցին։ Շատ լավ, համազգային թատրոնը շուտով նաև կտեղափոխվի նոր շենք։ Շատ երկար ենք սպասել այս ամեն ինչին։ Ինչքան ժամանակ մնաց։ Ուրա։ Ես անընդհատ փորձում եմ լավատես լինել եւ հույս ունեմ, որ հունվարին մենք արդեն մյուս տարի 2023 թվականի հունվարին այնտեղ կլինենք։ Այսինքն բան չմնաց։ Կարծում ենք, այո։ Շատ լավ, իսկ խաղացանկի online-ում սպասվում է նոր շենքի համար, արդեն նախագծերը կան, որտեղ ես գիտեմ, համոզված եմ, որ դու սպասում ես, որ կոնե մեկի մեջ դու էլ կլինես։ Հիմա օրինակ ինչ բեմադրություն արդեն նախատեսում ենք, արդեն այն բեմի չափերով է մտածվում, նաև այնտեղ, որովհետև երկու բեմ է լինելու, մեկը մեծ եւ փոքր, փոքր բեմի արդեն խաղացանկն էլ է դասավորվում այստեղ։ Այնպես որ այսպես կամած-կամած ամեն ինչը մենք ֆիզիկապես արդեն նախապատրաստվում ենք եւ աստված դա իսկապես եւ մեր լավատեսությունը իսկապես ճիշտ լինի եւ իսկապես այնինչ նախատեսվել է իրականացվի եւ մենք էլ այն տարածքում հայտնում ենք ուսանողներն էլ իրենց բեմը վայել են հանգիստ։ Վերջապես ուսանողներին ու գնանք, չէ՞։ Լավ, ես քանի որ ձեզ շատ լավ եմ ճանաչում ու գիտեմ, որ այնուամենայնիվ հանգիստ տեղը նստողներից չեք, այսինքն անընդհատ պրպտումների մեջ եք ու նոր աշխատանքների հետևից եք անընդհատ գնում, ինձ հետաքրքիր ինչ նորություններ ունենք եւ ինչ նոր ներկայացումներ է բարձրանալու համազգային բեմում մինչեւ տեղափոխվելը կամ չգիտեմ նոր աշխատանքներ։ Եվ մոտ ապագայում ինչ ներկայացումներ ունենք, որոնք հեռուստադիտողները պարտադիր պիտի գան եւ նայեն։ Ես կպատմեմ մեծ բեմի պրեմիերան, Վարշամը կպատմի փոքր բեմի նպիրետը։ Այո, ես շատ եմ սիրել այդ փոքր բեմը։ Չէ, այդ փոքր բեմում նոր պրեմիերան։ Մեծ բեմում հենց մայիսի 7-ին եւ 14-ին խաղացինք Վեներան Մուշտակով, Դեյվիդ Այվազի պիեսը, եւ հանդիսատեսը նստում է հենց բեմի վրա։ 75 հոգու տեղ է եւ դա էլ թատերայնացված ընթերցանությունից եկավ, որովհետեւ հանդիսատեսը շատ սիրեց, ու բեմադրիչը Սերժ Մելիքովսեփյանը ասաց՝ եկեք բեմադրություն անենք։ Խաղում ենք բեմի վրա, հանդիսատեսը երեք էլ ասում էին այնքան տարօրինակ զգացողություն է, երբ մենք ձեզ հետ բեմի վրա ենք եւ դա եւ շատ հաճելի է եւ քեզ թվում է թե դու ելես այդ իրադարձությունների ներսում։ Այո, այդպեսի մի շատ խաղում եմ ես եւ Նարեկը Բաղդասարյան, երկուսով ենք։ Այո, մի շատ-շատ հետաքրքիր ստեղծագործություն է նոր բեմադրիչի, այսինքն մեկ այլ ձեռագիր նկատի ունեմ։ Եվ ես էլի թատերական ընթերցանություններից մի դրվակ պատմեմ։ Եղավ մի հետաքրքիր բեմադրություն, որը պիեսն էր շատ յուրահատուկ, այստեղ առանց խոսքի պիես էր, կար հեղինակ, ով կարդում էր այն ամենը, ինչ խոսում են, ասում են եւ այլն, եւ դա կարդում էր մեր տաղանդավոր Տաթև Ղազարյանը, ով կարող նաեւ հայտնի որպես իր ձայնով, այստեղ ձայները փոխելով կարդում էր բոլորի փոխարեն։ Բոլորը գիտեն Տաթևին ձայնով եւ նաեւ կարդում։ Եվ որպես կին, եւ որպես տղամարդ, հետո հեղինակ, այսինքն այսպես որ իր ընթերցանությունը առանձին մի շատ հետաքրքիր իրողություն էր, եւ դրա տակ, այսինքն այդ խոսքի նկարագրության տակ մեր երիտասարդ կազմը թատրոնի եւ նաեւ մեծերից, մեր ընկերներից խաղում էին այդ ամենը, ու ես շատ հավանել եի, էլի այսպես վերջում եմ իմացել շատ մանրամասների մասին, ինչպես այսօր, այսինքն եկել էի մեր թատրոնի ներկայացում, միանգամից պրեմիերային տեսա, որ չգիտեի որ բեմադրում են եւ այլն, եւ տեսա հրաշալի ներկայացում, շատ հավանեցի։ Այսինքն փոքրիկ էքսպերիմենտ էր, որը կարծում եք։ Այո, Յուրի Կոստանյանն էր աշխատել, շարժումը հիմնականում այդպես։ Միզանսենային ներկայացում էր, կերպարները Կոմեդի դե լարտեի կերպարներն էին, բայց առանց դիմակները Պիերո, Արլեկին, Պիերետա։ Հա, բայց առանց գրիմի եւ դերասանների շնորհքով, այսինքն առանց որևէ հատուկ բանի, օրինակ Անդրանիկի դեմքին նայելով հասկանում ես, որ ինքը Պիերո է։ Ընդամենը միմիկայի շնորհիվ։ Եվ մի խոսքով այդ տեսակ թատրոնի ամբողջ շունչը կար ինքնին յուրահատուկ ու
չտեսնված ներկայացում, այդ տեսակը։ Իսկ ներկայացում կարելի է ասել, որ մեր հանդիսատեսը արդեն պատրաստ է նման էքսպերիմենտների, որտեղ մենք սովորենք գնանք ու տեսնենք այն ավանդական թատրոնը, հա, բայց այսօր մենք արդեն նաև մեխանիկալ առաջացնելով, այո, ներկայացնում ենք այն թատրոնի տեսակները, որոնք աշխարհում բավականին տարածված են, իսկ մենք կամաց-կամաց փորձում ենք դրան սովորել։ Ինչ պատրաստ ենք, ոչ մեն պատրաստ էլ կարծում ընկալում են նորմալ է դրկստված հանդիսատեսը որ հա նոր բան է ուզում այսինքն շատ լավ է մենք գտել ենք մեր հանդիսատեսին որովհետև իսկապես մենք էլ ուզում ենք անընդհատ ժամանակակից թատրոնի բոլոր նոր ձևերը ներառել որ տեսնենք եւ այդ թատերայնացված ընթերցանությունը թույլ է տալիս շատ մեծ ծախս չանել բայց կարողանալ կիսա վիճակում ցույց տալ, իսկ այդ կիսատ վիճակում հանդիսատեսն էլ շարունակում է ստեղծագործել, այսինքն այն ինչ պակասում է, հանդիսատեսը լրացնում է իր մտքում եւ այդպես նրանք նույնիսկ ավելի շատ են սիրում եւ կհանդիսատես, որ ասում է ավելի շատ եմ սիրում այս ձևաչափը, քան ներկայացումները բեմի վրա։ Անդրադառնալով նաեւ Արցախին, հետաքրքիր երբեք մեկնում։ Մեկնում ենք մայիսի 18-ին։ Այդ օրը փոքրիկ հարցազրույցներ կունենան դերասանները այնտեղ լրագրողների հետ, իսկ ամսի 19-ից արդեն կմեկնարկի փառատոնը իր խիտ գրաֆիկով եւ կավարտվի մայիսի 28-ին։ Դե մենք հույս ունենք, որ արդեն Արցախ։ Մենք նաեւ հույս ունենք, որ այդ ամենի ավարտից հետո երբ վերադառնաք այստեղ կգաք պես հյուր կպատմեք ձեր զգացողությունների մասին թե լոխ կպատմի ինքը ասինք ինչել է լավ խոսեք դուք լոխը գիտեք եւ ամփոփենք փառատոններով ինչ փառատոններ կա որ թատրոնը մասնակցելու է որովհետեւ փառատոնները դա զարգերակն է որը անընդհատ պիտի ակտիվ լինես այս միջավայրում ինչ փառատոններ ունենք եւ ինչ նորություններ կան տարվա ընթացքում դեռ չեմ գուցե գիտի ինչ որ բանա ես մնա վերջ կարող եմ քեսեմ վերջում մենք վարժամին բերում ենք հարցազրույցի որ ինքը իմանա նորությունները։ Դե հասա որ ես մտածել եմ այդ։ Այս տարի ուր ենք մեկ ուր ենք գնում։ Ունենք արդյոք հրավերներ։ Օգոստոսին մեկնում ենք Լիտվա, այնտեղ փառատոն կա Ացպինդիս եւ բացում ենք այդ փառատոնը։ Լիտվա։ Լիտվայում։ Լիտվան մեկ։ Այո, հետո մեկնում ենք սեպտեմբերին Պլատոնովսկի փառատոն, դեռ վերջնական չի պարզվել դրա համար չի բարձրաձայնում, բայց հա Պլատոնովսկի փառատոն, որտեղ խաղալու ենք եւ նորից գարուն մեր վերջին պրեմիերաներից ներկայացումը Օ Հենրի։ Ահա։ Եվ այնտեղ նաեւ խաղում է Վարշավա, այնպես որ այնպես որ դու ես մեկնելու։ Պլատոնը որտեղի քաղաք։ Վարոնեժում է, բայց շատ հայտի փառատոն։ Գիտեմ, գիտի քաղաքա Պլատոնը։ Վարշավին ամեն օր կարելի է ուղակի հյուրընկալել մեր տաղավար եւ այսպես լավ եւ դրական։ Այո, որպեսզի դատարկ ձեռքով չգնանք, մեր գործընկերը Շլյոմստովը ձեզ նվիր ձեզ համար նվերներ ունի, կարծում եմ այն ամեն ինչ այնտեղ ներկայացված է կգոհացնի ձեզ եւ թատրոնը պիտի ստեղծվի հարմարավետ պայմաններում։ Համոզված եմ, որ համազգային թատրոնը հարմարավետ պայմաններ ունի իր հանդիսատեսի համար, դերասանների համար, ստեղծագործող խմբի համար, դե նման նախաձեռնություններն էլ կարծում եմ նպաստում են այս ամենին, որպեսզի հանդիսատես եւ թատրոն շփումը լինի միշտ ու այդ դրա մեջ ստեղծվի նաեւ այն գեղեցիկը, որն էս մարդիկ արարում են բեմում։ Մենք շնորհակալ ենք ձեզ, իսկապես շնորհակալ ենք, որտեղ շատ կարևոր գործ եք անում, ձեզ էլ ենք շնորհակալ, առհասարակ ձեր ամբողջ թիմին, այն մարդիկ, ովքեր որ ներգրավված են, այն մարդիկ, ովքեր որ մտածել են, որ այսպիսի փառատոն պիտի իրականացվի այն էլ Արցախում, մենք սպասում ենք, երբ վերադառնա գաք, մեր տաղավար պատմեք ամեն ինչի մասին, որովհետև մենք կփորձենք սոցիալական հարթակներով նաև ձեզ էլ հետևել, իհարկե։ Այո, ենք շնորհակալ, իհարկե, ձեզ հրավերի համար և փառատոնի կազմակերպիչներին առիթի համար, որ մենք լինենք նորից մեր սիրելի Արցախում։ Դե մեր ընկերներին մաղթենք հաջողություն, անպայման լավ տրամադրությամբ վերադարձեք ու կիսվեք մեզ հետ։ Շնորհակալություն ձեզ, ժողովրդական արտիստ Նարինե Գրիգորյան։ Հասկանում եք, ես ամեն ձև փորձում եմ դեր ստանալ։ Այո, դեր ստանալ ես։ Ունեմ արդեն ժողովրդականից հետո։ Չէ, այդ չի օգնում։ Շատ լավ, ուրախ եմ, որ հրաշալի մարդիկ անվերջ ստեղծագործական փնտրտուկների մեջ են ու այդ ստեղծագործական հրաշալի միջավայրը փոխանցվում է նաև հանդիսատեսին, հատկապես Արցախ աշխարհի հանդիսատեսին, որոնք միանշանակ ունեն այդ դրականի կարիքը։ Այնպես որ սպասեք իրենց եւ սպասեք հետաքրքիր նախաձեռնությունների։ Ես էլ կսպասեմ, որ հաջորդ անգամ Նայնեի հետ նստած լինես հարցազրույցի դու։ Ես բարեմ, այո, որը մեր ներկա։ Ես էլ մեծ սիրով կվարեմ։ Ահա, դեսամ ամեն ինչ արդեն Think vert. Դե ինչ սիրելներս, այս պահին մեր եթերում կլինի Գովազդ, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը, մնացեք մեզ հետ։